Բարի առավոտ, սիրելի բարեկամներ, մենք շարունակում ենք մեր եթերը եւ այսօր մեզ միացել է Ամերիկայի Միացյալ Նահանգներից, վերջապես միացել է մեզ եւ ասեմ, ես էլ իմ մեղքի բաժին ունեմ, որ հաճախ չեմ կարողանում միանալ Սեդրակ եղբորը, բայց այսօր մեր մոտ ստացվեց եւ Սեդրակ եղբայրը հիմա մեզ հետ է եւ իրենց մոտ ուշ գիշեր է ժամը 1-ին, բայց նա պատրաստ էր միանալու մեզ եւ դրա համար շնորհակալ ենք, Սեդրակ եղբայր, շնորհակալ ենք, որ միացար մեզ եւ փառք Տիրոջը, ստացվեց մեզ մոտ հանդիպումը։ Ամեն, շատ ուրախ եմ, Աբրահամ եղբայր, ասի ինձի համար առանձնաշնորհում է։ Փառք Տիրոջը։ Եւ Սեդրակ եղբայր, մենք նկատում ենք, որ շատ արագ զարգացումներ ա գնում աշխարհում, եւ կարիք ունենք մի փոքր առավել ինֆորմացվենք, ինչ ա կատարվում մեր շուրջը, եւ իհարկե դուք շատ լուրջ ուսումնասիրում եք այդ երևույթները, եւ վերնագիրը միշտ նույնն է մնում՝ այրվող մորենի, այսինքն ինչ որ բան եռում է աշխարհի մեջ կամ վառվում է, որ պետք է մենք շատ հաճախ կանգնենք եւ ուսումնասիրենք եւ հասկանանք ինչ է պատահում մեր շուրջը։ Եւ դուք այս հարցում մեզ շատ օգտակար եք լինում հասկանալու համար եւ զուգահեռներ բերելու համար հին ընդհանուր Աստվածաշնչից եւ հասկանալու, թե արդյոք այդ խոսքերը ինչ որ գրված են մարգարեական, այսօր կատարվում են, թե ոչ։ Ասեմ, որ Սեդրակ եղբայրը հոգևոր գործիչ եւ գիտնական է, այս ուղղությամբ շատ խորը ուսումնասիրող, ուսումնասիրած եւ գրքեր ունի գրած, հիմա ինքը կպատմի դրա մասին, եւ քեզ սիրով լսում ենք, Սեդրակ եղբայր։ Շատ շնորհակալ եմ, եղբայրս։ Թերևս փոքր վերականգ անենք, ինչ է այրվող մորենի խորհուրդը, Ղուկա Ելից 3-րդ 1-էն 3, եւ ինչ որ պիտի խոսիմ այսօր, եւ ընդհանրապես ինչ որ կխոսիմ, Աստծո խոսքեն է։ Բայց երբեմն համարներ եւ խորհուրդներ, որուն շատ ուշադրություն չեն գրած, այդ ձևով կուզեմ օրել, բայց Աստծո խոսքին վրա է։ Եւ Ելիցի մեջ կգտնենք, որ Մովսես կտեսնա աս տարօրինակ բանը, եւ Եհովայի հրեշտակը կրակի բոցով երևցավ մորենիի մեջ, եւ նա տեսավ, որ ահա մորենին կրակով վառվում է, բայց մորենին չէր սպառվում։ Ուրեմն տեսավ աս զարմանալի բանը, եւ կրնար ինքը ոչխարները կարածեր գոր անշուշտ, կրնար ասել՝ ես սպաղ եմ, դուք ունիք ասպարը, busy եմ, յա, busy եմ, գսեք, զբաղված եմ, զբաղված եմ, այո, ժամանակ չունիմ, ոչխարներս ունիմ, կրնար անտեսել, չանտեսեց։ Գնաց եւ նայեցաւ, եւ գիտենք, ամբողջ մարդկության պատմությունը փոխվեցաւ, քանի որ Աստված իրեն խոսեցաւ այդ այրվող մորենիի միջոցով, եւ Աստծո հրեշտակն էր, շատեր կսեն, ադիկա Քրիստոսն էր, որ այրվող մորենիի մեջ է եւ իրեն խոսեցաւ։ Ուրեմն, հարց կու տանք, 21-րդ դարուն կան այրվող մորենիներ։ Երբ որ սկսա, ասիկա, ասանք, արթնություն մըն էր, որ միան Մովսեսին չէ, մեր չորս կողմը կան այրվող մորիներ։ Տարօրինակ է, որ կրնանք ըսել, սպաղ եմ, ժամանակ չունիմ, հետաքրքրական չէ, ես իմ հանգիստ նյութերովս կզբաղվիմ, հանգիստ կյանքովս, կերթամ եկեղեցիս, կնեմ գործս։ Կամ Աստված կուզէ, որ մենք Մովսեսի նման ըսենք, ուրեմն տարօրինակ բան մըն է ասիկա, դառնանք եւ նայենք ինչ կսե մեզի, ինչ կխոսի Աստված մեզի։ Այդ է խորհուրդը այրվող մորենի։ Եվ որ սկսա, մի քանի նյութեր ունեի, վերջը բարձրացավ, նյութերուն թիվը շատացավ, եւ 25-էն ավելի նյութ կա, որ չորս հատորներու մեջ պիտի ըլլան, երեք հատորները արդեն տպված են, Amazon-ին վրա է, անունը անգլերենով 21st Century Burning Bushes, 21-րդ դարու այրվող մորենիներ, առաջին հատորը հոգևոր այրվող մորենիներու մասին է, ունիմ Քրիստոսի մասին, Աստծո խոսքի մասին, այո, այրվող մորենիներ կան ասոնց մասին։ Կան շատ ուրիշ երկու, ասենք թե, chapter-ներ, մեկը կխոսի արթնություններու մասին, մյուսը կխոսի գերբնական հրաշքներու մասին։ Ասոնք են նյութերը առաջինին։ Երկրորդը գիտական եւ տեխնոլոգիի այրվող մորենիներ են, հոն կխոսինք, օրինակ, արհեստական բանականության մասին, artificial intelligence, կխոսինք քվանտային, quantum computing, quantum, քվանտային physics-ի մասին, խոսինք քվանտային ֆիզիկայի մասին, այո։ Այո, քվանտային ֆիզիկայի մասին, կխոսինք մարդուն մարմինը, ինչ գիտություն կա մարդու մարմինի մեջ, հրաշք մնի մարդկային մարմինը, մանավանդ մարդկային ուղեղը, խոսինք blockchain, Bitcoin-ի մասին, խոսինք transhumanism-ի մասին, այսինքն ինչպես մարդիկ կփորձեն տեխնոլոգի գործածել, որպեսզի Աստծո նման ըլլալ, ինչպես որ սատանան կփորձեր խաբել, կեր Աստծո, Աստծո նման գնաս, իմաստություն ունենաս, ասոնց մասին են, եւ վերջին օրերուն ինչ տեսակ տեխնոլոգիներ պիտի ըլլան, որ թերևս մարդկության կործանումին պատրաստ կըլլայ։ Ադիկա երկրորդ հատորն է, երրորդ հատորը, որ մի քանի շաբաթ առաջ լույս տեսավ, ընկերության մասին է, morality, այսինքն բարոյականության մասին է, հոն կը խօսիմ գաղտնի սպասարկութիւններու մասին, կը խօսիմ abortion-ի մասին, որ իմ կարծիքովս ամենամեծ հարցերէն մէկն է։ Ես քրիստոնեաները Հայաստանի մէջ հակառակ կը կենան աբորտին։ Աբորտը շատ մեծ չարութիւն է եւ ոճրագործութիւն է։ Ատոր մասին կը խօսիմ։ Անշուշտ, միասեռականներու մասին հակառակ անշուշտ խօսիմ, ինչպէս Աստուծոյ խօսքը, woke-ի մասին, աս նոր հոսանքները որ կ'ըլլան, եւ կը խօսիմ ուրիշ նիւթերու մասին, որոնք, you know, օրինակ գաղտնի սպասարկութիւնները, գաղտնի կազմակերպութիւնները, եւ նոր դարը, New Age կ'ըսեն, նոր դարը, որ գաղտնական հակումներ ունի, ատոր մասին խօսիմ, բոլոր ընկերային, եւ վերջին chapter-ը կը խօսի Աստուծոյ թագաւորութեան մասին, հրեշտակներու մասին։ You know, շատ զարմանալի, անտեղ կը յիշեմ Աբրահամ, բան, Բիլի Գրահամը, որ կ'ըսէ. «Ես ասչափ ատեն եկեղեցի գացած եմ, օր մը չէի լսած քարոզ մը հրեշտակներու մասին»։ Գիտես, եղբայր, մենք անգամ ըրինք, հրեշտակներու մասին խօսեցանք։ Այո։ Եւ ատոր համար գիրք գրեց հրեշտակներու մասին։ Անշուշտ լաւ եւ գէշ հրեշտակներ կան։ Իսկ չորրորդ հատոր, ուրեմն աս երեք հատորները տպուած են, չորրորդ հատոր, եւ կայքէջներ ունին ամէն մէկ chapter-ի վրայ, իսկ չորրորդը հիմա կը գրեմ, կ'աշխատիմ վրան, նիւթերը վերջին օրերու նիւթերն են, շատ խորունկ նիւթեր կան, անոնցմէ մէկը այսօր պիտի խօսինք, խօսած ենք ասկէց առաջ, բայց որոշ բաներ կը պատահին, տեղեկութիւններ կան, հոսանքներ կան, որ շատ նոր են, վերջին անգամ մեր խօսելնէս ետքը պատահեցան, եւ բացայայտում մը կրնայ պատահիլ մի քանի օրէն։ Ուրեմն, չեմ գիտեր, եթէ կը յիշէք, Ռոզուել քաղաք մը կար, ուր 40-ական թուականներուն, կարծեմ 1947-ին, սկաւառակ մը ինկաւ, մի քանի սկաւառակներ ինկան եւ դիակներ կային, կ'ըսեն այլ մոլորակային, բայց այդպէս չէ, հիմա կը բացատրենք ինչ էին այդ դիակները, կ'ըսեն մոխրագոյնները երբեմն։ Ասիկա առաջին օրը կառավարութիւնը ըսաւ, այո, աս տեսակ բան մը, սկաւառակ մը ինկած է, յաջորդ օրը արդէն ըսին, ոչ, ատիկա բալոն էր, բալոն կ'ըսէ, փչիկ էր, օդի փչիկ, այո, արդէն առաջին օրը թերթերը, փուչիկ, փուչիկ, այո։ Միշտ կը սորվիմ քեզմէ, հայերէնս կը զօրացնեմ։ Միշտ կենք։ Չէ, որ մեր հայաստանցիներին էլ հասկանալի լինի բառը, դրա համար։ Անշուշտ, անշուշտ, հաճիս, ադիկա ուրախություն կը Մերսի շատ։ Ուրեմն փուչիկ ըսին, օդի փուչիկ, ոչ թէ ասում եմ օդի փուչիկ, որ քիչ մը մեծ կ'ըլլայ։ Ուրեմն առաջին օրը ընդունեցին, թերթերը գնեցին, յաջորդ օրը։ Ուրեմն այդ օրը Յունիս 8-ն է, եւ 8-ին մտայեցաւ, 1947, եւ կ'ըսեն, թէ այս Յունիս 8-ին բացայայտում մը պիտի ըլլայ։ Ի՞նչ է այդ բացայայտումը։ ЧԹՕ-ներու հետ կապ ունի, եւ ինչ որ կը պատահի, որ վերջին մի քանի ամիսները, ես աս տեսակ, 40 տարի է, ես անձնապէս ЧԹՕ տեսած եմ, UFO անգլերէնով, սկաւառակ, Լիբանանի մէջ տեսած եմ, եւ մօտ 40 տարի է կը սերտեմ աս նիւթը, եղբայրս։ Եւ գացած եմ կոնֆերանսներու եւ այլն, բաւական խորունկ կը սերտեմ, եւ ատոր մէջ քանի chapter պիտի խօսիմ ատոր չորրորդ գիրքիս մէջ, հատորին մէջ։ Բայց ինչ որ կը պատահի վերջերս, վերջին մի քանի ամիսները, այդ տեսակ բան չեմ տեսած հստակօրէն։ Ուրեմն կենամ աստեղը, որտեղ պիտի սկսենք աս նիւթին, ինչ կը պատահի գոր, եթէ որեւէ մէկ հարցում ունիս, հաճիս։ Չէ, չէ։ Ուզում եմ խնայեմ ժամանակը, որ մինչև վերջ հասնենք ավարտին։ Շատ սիրով, շատ սիրով։ Ուրեմն, կ'ուզեմ մի քանի, ինչպես որ ըսի, կը փորձեմ այս հատորներուս մէջ։ Ես գիրքերէն աւելի ասիկա ինձի համար ներշնչում մըն է, եղբայրս, եւ ծառայութիւն մըն է։ Ինչպես սկսած էի պաշտեն եւ ծառայութիւն եւ շարունակենք, նոյնպէս ծառայութիւն մըն է ասիկա եւ կ'ուզեմ ընդլայնել։ Մի քանի համարներ կ'ուզեմ գործածել։ Սկսիմ երկրորդ Թեսաղոնիկեցիս երկրորդ գլուխ երրորդ համարը։ Եւ հետեւեալ ձեւով կ'ըսէ համարը. «Թող ոչ ոք ձեզ որեւէ կերպ չխաբի»։ Okay? Որեւէ մէկ ձեզի չխաբէ, որովհետեւ նախ պէտք է ուրացութիւնը գայ։ Ասիկա Էջմիածին թարգմանութիւնն է, ուրիշ թարգմանութիւն Արարատեան կ'ըսէ անօրէնութիւնը, ապստամբութիւնը գայ, յայտնուի անօրէնութեան մարդը, այսինքն Ները, կորստեան որդին։ Ուրեմն, մի քանի խորհուրդներ կան այս համարին մէջ։ Խաբեբայութիւն։ Խաբեբայութիւն։ Եւ երկրորդը, նախ պէտք է ուրացութիւն ըլլայ կամ ապստամբութիւն։ Ո՞վ է ուրացողը։ Այն, որ ճշգրիտ գիտէ, այն է ուրացողը։ Որո՞ւ մասին կը խօսի այս համարը։ Այս համարը կը խօսի եկեղեցիին մասին, որ անձիկ հաւատացեալ, աշակերտեալ եղած են եւ նախ, ուրեմն ինչ պատճառ կը դառնայ, որ աս ուրանան իրենց հաւատքը։ Ինչ պատճառ կրնայ։ Okay։ Կհասկնա՞ք, որ կը պատրաստեմ որ ձեզի այն նիւթին Այսինքն քրիստոնյաների մի խումբ, որոնք պետքա ուրանան Աստծուն, այդ իմաստով։ Այո, այդ իմաստով, բայց կրնայ մի խումբը մեծամասնությունը ըլլալ։ Ինչպես որ մեծամասնությունը ներկայի ЧԹՕ-ի նիւթով զբաղված չէ։ Մարգարէութեամբ Ինֆորմացված չէ, այո։ Պատրաստ չէ։ Եւ կը պարզացնեն, ինչ որ կը լսեն ЧԹՕ-ներու մասին։ Եւ ուրիշ նոյն երկրորդ Թեսաղոնիկեցիս 9:11. Այն անօրէնին գալուստը սատանային ներգործութեամբ է, ամէն տեսակ զօրութեամբ, նշաններով եւ սուտ հրաշքներով եւ աներևութեան ամէն պատրանքով կորստեան մատնուածներին համար, որովհետեւ նրանք չընդունեցին ճշմարտութեան սէրը, որպէսզի փրկուին։ Եւ դրա համար, ուշադրութիւն ըրէք, ասիկա կ'ըսէ 11-րդ համարի մէջ, դրա համար Աստուած նրանց մոլորութեան ներգործութեան կ'ուղարկի, որ ստին հաւատան։ Վաու։ Սա հաւատացյալների մասին է խոսում, այսինքն աշխարհիկ մարդկանց չի վեր։ Երկուքն է, երկուքն է։ Երկուքն է, հասկացա։ Երկուքն է, երկուքն է։ Ուրեմն, երբ որ հոգ չեն գներ, այրվող մորենիները, որ Աստուած կը ցցնէ, հոգ չեն գներ, Աստուած կ'ըսէ, օքեյ, ձեզի մոլորութեան ներգործութեան, ձեզի մեծ մոլորութիւն մը պիտի տամ, մեծ սուտ մը։ Գիտէք, հակառակորդը կ'արտօնէ Աստուած, անշուշտ Աստուած սուտ չի խօսիր, Աստուած սուրբ է, անոր սրբութիւնը անհասկնալի է, անոր մաքրութիւնը անհասկնալի է, սուրբ, սուրբ, սուրբ է, բայց կ'արտօնէ, կ'արտօնէ, կ'ուզէք ատիկա, կ'արտօնէ, բայց անշուշտ ատոր հետեւանքները կան։ Յիշէք, ինչպես հին կտակարանին մէջ Աստուած ինչչափ բարիք ըրաւ իրենց, իրենց փրկեց, հրաշքներով փրկեց, ինչ ըրին, գացին կռապաշտութիւն ըրին եւ ատոր գինը վճարեցին ետքը։ Ուրեմն ասոնք հիմներն են այն նիւթին մասին, որուն պիտի խօսիմ այսօր։ Նորէն կ'ուզեմ գնալ, եթէ որեւէ մէկ հարցում ունիս, եղբայր, հստակ է, ինչի մասին խօսեմ։ Այո, շատ հստակ է, բայց ես հարց ունեմ, Սեդրակ եղբայր։ Փաստորեն ի՞նչ է կատարվում, հաւատացյալներ, որոնք չունեն զանազանության հոգին կամ, այսպես ասած, չեն կարողանում տարբերել Աստծուն կեղծ Աստծուց, այսպես ասած, Ների՞ն կամ Քրիստոսին տարբերել չեն կարողանում։ Սրանց մասին է, չէ՞, խոսքը, այսինքն Ները որ գա, ուղիղ իմաստով եմ ասում, ինքը շատ խելացի է լինելու, շատ բարի է դրսևորվելու, այսպես նշաններ, հրաշքներ անելու, մարդկանց այսպես բարեկեցությունը ավելի է զարգացնելու, եւ մարդիկ դա տեսնելով ասելու են՝ մենք չենք հավատում, որ ինքը կարող է սատանա լինի։ Օրին, ես ասենց ուղիղ ձևով եմ ասում, հա, այսինքն ինչու՞մ է խնդիրը։ Քրիստոնյան ինչպես չի կարող զանազանել չարը բարուց, ինչպես է կորցրել այդ հատկանիշը։ Այո, եւ գիտեք, շատ լավ է ասածդ, որովհետեւ որոշ նոր տարի շարժումներ, ասում մասին խոսած ենք, եւ գիրքիս մեջ կխոսիմ, եւ գաղտնի կազմակերպություններ, ինչպես Freemason-ը, մասոնականը կամ Illuminati-ն, աս գաղտնի կազմակերպությունները իրարու հետ կապ ունին։ Գիտես, եղբայր, ասիկա կուզեմ ըսել, աս նյութերը, որ ունիմ գիրքերուս մեջ, այրվող մորենիներ, իրարու հետ կապված են, անջատ չեն։ Ուրեմն ները, գաղտնի կազմակերպությունները, ЧԹՕ-ները, նույնիսկ արհեստական բանականությունը, բարոյականության անկումը, միասեռականություն, ասոնք անջատ չեն, իրարու հետ կապված են։ Եւ պէտք է մեկ քայլ ետեւ կենանք եւ ըսենք՝ ուր կերթանք։ Մեր կյանքը, քրիստոնեական կյանքը, մարդկության կյանքը պատերազմ է։ Եւ պատերազմ երկու ճակատ կայ։ Եւ ամէն ձեւով, ամէն տեսակի զէնքեր կը գործածուին, բանակներ կը գործածուին աս պատերազմին մէջ։ Դժբախտաբար, երբեմն հաւատացեալներ տկար կ'ըլլան որոշ մարզերու մէջ։ Օրինակ, մենք աշխարհային բանակներու մէջ, աշխարհային զօրքերու մէջ ունենք նավատորմիղ, ունենք օդային ուժ, ունենք գաղտնի կազմակերպություններ, CIA, KGB եւ այլն, ասոնք cyber security, ասոնք ամէնը կը գործածուին բոլոր ճակատներու վրայ։ Եւ թշնամին կ'ուզէ գիտնալ ուր տկար ենք, հոն կ'ուզէ յարձակիլ։ Աս բոլոր ճակատները այրվող մորենիներ են, եւ միասին պէտք է ամէն մարզերու մէջ զօրաւոր ըլլանք եւ հասկնանք։ Ուրեմն սուտերէն մէկը, որ աս գաղտնի կազմակերպությունները կը խօսին, թէ երկու Աստուած կայ, մէկը Լուսիֆերն է, միւսը մեր պաշտող Աստուածն է, մեր բարեկամը Լուսիֆերն է, որովհետեւ գիտութիւն ուզած է մեզի տալ։ Հասկնա՞ք, սուտը ինչպես կը դարձնեն։ Մեր կողմն է Լուսիֆերը, եւ այն Աստուածը, որ մենք կը պաշտենք, մեզի թշնամի է։ Այդպես հեղաշրջած են։ Այդպես կընդառաջեն այդ սուտը։ Ուրեմն գաղտնի կազմակերպությունը, անշուշտ ոչ բոլոր աստիճանները, Freemason-ի մէջ, երբ որ 33-րդ աստիճանը կ'երթայ, կբացատրեն աս բաները։ Եւ գաղտնի կազմակերպությունները իրարու հետ կապեր ունին։ Ասոր մասին լման չեմ տված եմ գիրքիս մէջ։ Եւ ամենը գաղտնի կազմակերպությունները, լուր չունին ինչ գաղտնի կազմակերպություններ։ Աս կառավարություններուն ետեւն է, եւ աս կառավարություններուն, երկիրներուն ետեւը անգուն հրեշտակներ կան, ինչպես Դանիէլ, երբ որ կ'աղօթէր, Պարսկաստանի իշխանը իրեն դէմ կեցաւ իր աղօթքին։ Գիտէք, գացէք կարդացէք գիրքի մէջ, ես ինչ կ'ըսեմ, եղբայրս։ Եւ ինչպես Միքայել հրեշտակը եկաւ եւ յաղթեց եւ աղօթքը պատասխանուեցաւ, բայց այդ աղօթքը կասեցուաւ, կեցաւ, որտեւ աս երկրորդ երկինքի մէջ բազմաթիւ երկինքներ կան, գոնէ երեք հատ կան, որտեւ Պօղոս առաքեալ խօսի երրորդ երկինքի մէջ, երկրորդ երկինքի մէջ այսպես խաւ մը կայ, որ կը տիրապետէ, անգուն հրեշտակները կը տիրապետեն տարբեր երկիրներու վրայ։ Տակաւ չեկայ նիւթիս։ Այո, սիրով, սիրով։ Okay, կու գամ ուրիշ համար մը, Ղուկաս 21:26։ Մարդիկ պիտի նուաղեն վախից եւ աշխարհի վրայ գալիք բաների սպասումից, որովհետեւ երկինքի զօրութիւնները պիտի շարժուեն։ Զօրաւոր համար է։ Ղուկաս 21:26։ Եւ ուրիշ, ուրեմն բան մը կու գայ կոր, բան մը գալիս է, եւ մարդիկ պիտի վախնան այդ բանէն, եւ շարժում պիտի ըլլայ։ Եւ որովհետեւ ուրիշ Մատթէոս 24:24, որովհետեւ ելնելու են սուտ Քրիստոսներ ու սուտ մարգարէներ եւ մեծ նշաններ ու հրաշքներ են ցոյց տալու, որ եթէ հնարաւոր լինի, ընտրեալներն ալ կը մոլորին։ Okay, հաւատացեալներու մասին կը խօսի։ Ուրեմն, ինկած հրեշտակները զօրութիւններ ունին։ Անշուշտ Աստուած միշտ կ'իշխէ, ամէն ինչ կը պատահի Աստուծոյ արտօնութեամբ, բայց զօրութիւններ ունին։ Ի՞նչ կը պատահի կոր վերջերս, կամ որոշ հարցում կա, եղբայրս, շարունակեմ, Չէ, չէ, շարունակի, շարունակի, Սեդրակ եղբայր։ Եւ կ'ուզեմ բացատրել ինչ ձեւով ասիկա կը պատահի կոր, մանաւանդ ЧԹՕ-ներուն մէջ, չյայտնաբերուած այս սկաւառակները։ Ուրեմն, վերջերս, վերջին ամիսները, ասիկա սկսաւ 2017-ին, շատ բաներ պատահեցան, որ New York Times-ի մէջ յայտնուեցաւ, որ այս տեսակ ЧԹՕ-ներ կան, ճշմարտութիւն է, եւ շարունակուեցաւ, նոյնիսկ ժողով մը եղաւ NASA-ի միջոցաւ, NASA-ն վարձեց կրօնական մարդիկ, որ տեսնան, թէ ինչ պիտի ըլլայ ընկերութեան վրայ ազդեցութիւնը, եթէ յայտնաբերում մը ըլլայ ЧԹՕ-ի վերաբերեալ։ Եւ սկսանք առաջին անգամ ըլլալով, առաջ, you know, 2017-էն առաջ, երբ որ խօսէիր ЧԹՕ-ի մասին, մարդիկ վրադ կը խնդային, ասէին, ասիկա, you know, շուարած անձ մըն է։ Բայց երբ որ սկսաւ David Fravor-ը, օրինակ, ըսաւ ինքը տեսած է ЧԹՕ մը, pilot էր ինքը, օդանաւ կը քշէր, եւ այս ինչ որ տեսած է, յարգուած անձ մըն է, կ'ելլայ լուրերէն կու տայ, պարզ լուրերէն Tucker Carlson-ին հետ եւ կ'ըսէ. «Ինչ որ տեսայ, այս աշխարհէն չէ»։ Ուրեմն, ատկէց ետքը աւելի եւ աւելի Լուի Էլիզոնդոն ալ ուրիշ interview մը, անձ մըն է, որ ամերիկեան կառավարութեան մէջ աշխատած է, շատ գիտուն է, եւ կը բացատրէ, որ աս բաները ճշմարիտ են եւ տեսած են, մետաղներ կան, technology կայ, ֆիզիքական է, technology կայ եւ ֆիզիքական է, որ ճշմարտութիւն են։ Եւ ինչպէս ըսի, NASA-ն վարձեց հոգեւոր մարդիկ, priest-ներ եւ այլն, որպեսզի գիտնայ ինչ պիտի ըլլայ ազդեցութիւնը քրիստոնեայ աշխարհի մէջ, ասիկա կը պատահի 2015-ին, եթէ յայտնաբերում ըլլայ։ Եւ երբ որ ժամանակները անցան, սկսաւ Միացեալ Նահանգներու Քոնկրեսի մէջ ժողովներ ըլլան, եւ ասիկա անհաւատալի բան մըն է, շատ լուրջ, նախագահ Թրամփը ինքը ըսաւ. «Ես գիտեմ, գաղտնի ֆիլմեր ունինք, գաղտնի նկարներ ունինք, գաղտնի ուսումնասիրութիւններ ունինք, եւ ատոնք բացէ ի բաց պիտի ցցնեմ ժողովուրդին», եւ սկսաւ ընել։ Եւ սկսաւ ընել։ Եւ վերջին շաբաթները, վերջին ամիսները սկսանք տեսնել տարբեր վիդեոներ, տարբեր նկարներ, եւ երկու բան յստակ է։ Կ'ուզեմ ունկնդիրները ասիկա լաւ մտիկ ընել։ Ֆիզիքական, technology սկաւառակները եւ ուրիշ տեսակ նաւեր, միայն սկավառակ չէ, տարբեր տեսակ են, ճշմարտություն են։ Ճշմարտություն են։ Երկրորդ, ասոնք ինին իրենց պիլոտները, քշողները, էակներ, որ մարդ չեն, ճշմարտություն է։ Okay։ Okay, ասիկա շատ կարևոր է։ Ասիկա եւ Միացյալ Նահանգներու եւ կհավատամ Ռուսիան եւ Չինաստան կառավարությունը աս տեխնոլոգին գսեն reverse engineering, այսինքն օրինակ դեմը կարդացի, որ նույնիսկ աս էակները ինչ որ է, պիտի խոսենք ինչ որ են, շատ բարդ նյութ է ասիկա, շատ-շատ բարդ նյութ է եւ մեկը չի գիտեր 100% պատասխանը։ Ես մասնագետ քեզի քիչ առաջ կսեի եղբայրս, շատ մը համագումարներու գացած եմ, հանդիպած եմ անձիկ, որոնք բարձր մասշտաբով մասնագետ են, անոնք կսեն, որ բոլոր պատասխանները չունենք, շատ բարդ նյութ է, բայց այն համարները, որ կարդացի, ճշմարտությունը, այսինքն խաբեբայություն մը կա, մեծ սուտ մը կա, բարդ սուտ չէ, ասիկա, մեծ սուտ մը կա։ Ադոր պիտի գամ։ Կներես, այսինքն կա այդպիսի բան, ինչպես ասացիք, ճիշտ է որ կա, բայց իր մեջ ստություն ունի։ Չէ, բացատրեմ, տեխնոլոգին կա, ադիկա սուտ չէ։ Եւ Միացյալ Նահանգները այդ տեխնոլոգին առած է եւ թերևս 90%-ը որ ինչ որ կտեսնանք, Միացյալ Նահանգները կամ Ռուսիան կամ Չինաստանը ստեղծած են։ Հա, այսինքն մարդու ստեղծագործ, մարդու ձեռքի գործ է։ Այո, բայց գործածելով տեխնոլոգին, որ եկած են մյուսները։ Հասկացա, նրանք են տվել այդ տեխնոլոգին։ Ընկած հրեշտակները։ Այո։ Հասկացա։ Okay։ Ինչպես որ you know, կտեսնանք Աստծո խոսքի մեջ եւ կտեսնանք Եվնոքի գրքի մեջ, որ գսեն մեզի ձեր գիները տվեք, մենք ձեզի տեխնոլոգի կու տանք։ Տարբեր տեխնոլոգիներ, ասիկա հազարավոր տարի առաջ։ Այսինքն գիտական գաղտնիքներ։ Այո, գիտական գաղտնիքներ։ Գիտես, Աստծո խոսքը գսե, որ մենք հրեշտակներեն քիչ մը պակաս ենք։ Չէ՞։ Ադիկա Աստծո խոսքի մեջ։ Right? Աստված կա, իր հրեշտակները կան եւ հրեշտակները դասակարգեր ունին։ Ասիկա վերջին գլուխին մեջ երրորդ գիրքիս, երբ որ խոսիմ Աստծո թագավորության մասին, կբացատրեմ։ Խոսած ենք, կուզես դարձյալ կխոսենք օրմը Աստծո թագավորության մասին։ Ինչու կարևոր է Աստծո թագավորությունը, որովհետեւ Քրիստոս չեկավ կրոնք հաստատելու։ Քրիստոս եկավ հռչակելու իր թագավորությունը։ Ոյ մեկ ատեն Քրիստոս չէ ասաց, ես եկած եմ կրոնք շինել։ Ես անձնապես կրոնքի հակառակ եմ։ Ես Քրիստոս չէ կրոնք, կրոնք, գիտե, ով սպանեց Քրիստոսի, կրոնականները։ Ով չեմ կրոնականները։ Քրիստոս չեկավ կրոնք հաստատել, Քրիստոս եկավ Ամեն։ ապաշխարություն եւ իր թագավորությունը հռչակելու։ Դավիթի որդի, Դավիթով էր թագավոր, Դավիթի որդի, իր թագավորությունը, Աստծո թագավորությունը։ Միշտ փնտրե ամեն բանի առաջ Աստծո թագավորությունը, գիտեք, ատամարը։ Եւ ամեն բան ձեզի պիտի դրվի։ Seek first the kingdom of God and his righteousness։ Միշտ փնտրե Աստծո թագավորությունը եւ նրա արդարությունը, այո։ Այո, ադիգա ուրեմն ասիկա երկու թագավորություններու պայքար է եւ հակառակորդը միշտ կուզէ copy անել, ընդօրինակել ինչ որ Աստված կնե։ Միշտ կուզէ ընդօրինակել։ Եւ գիտե որ պետք է պայքարի, գիտե որ պետք է պայքարի, ընտրություն չունի։ Ուրեմն 2023-ին Դավիդ Գրաշ անունով գաղտնի սպասարկության անձը եկավ եւ Կոնգրեսի առջեւ ըսաւ, որ մենք ոչ մարդկային օդանավներ ունենք, սկավառակներ ունենք եւ ունենք biologic, you know, ադոր օդաչուները, որոնք մարդ չեն, բայց մարմին ունին։ Կան, ուզի սուրսերը գիտենք, որ կան մեռած մարմիններ, որ Միացյալ Նահանգները եւ վստահ եմ Ռուսիան եւ Չինաստանը նույնը ըրած են, սերտած են, եւ կան կենդանի, ոչ մարդ, biologic մարմին ունեցող, եւ տարբեր տեսակները կան ասոնց, տարբեր չակերտյալ ցեղերը կան։ Ասիկա 2023-ին Կոնգրեսի առջեւ հեռուստատեսիլեն եւ Կա, այդ բաները պահպանված են, ֆիլմերը կան։ Այո, YouTube-ի վրա։ David Grusch, գացեք աս գայքէջները, որ քեզի տուի, վրան կայ շատ մը բացատրություններ, անգլերենով են, վերջը կբաժնեկցիք, եթե կուզեք, David Grusch, G-R-U-S-C-H, շատ նշանավոր, 2025-ին շատ կայ Կոնգրեսին առջեւ, անդադար կը պատահի, եւ ատկէց ետքը շարունակուեցաւ ուրիշ Կոնգրեսի ժողովներ, մինչեւ որ սկսաւ նախագահ Թրամփ աս վիդեոները, որոնք կան, բիլիոնավոր վիդեո կան, եւ դոկումենտներ կան, նկարներ կան, ասոնք ճշմարտություն են։ Ես հենց հիմա գցեցի բանի մեջ, մեր Facebook-յան էջի մեջ, կարող են հետո դիտել։ Հետո դիտե, հիմա մի դիտե։ Հա, անպայման հիմա մի դիտեք։ Պետք է վերջում գցեի, ճիշտ ասած։ Մի քանի օրինակ պիտի տամ կոնգրեսներէն, մէկը անունը Թիմ Բուրչեթ է, իր հարցազրույցներուն մէկու մասին։ Ուրեմն Կոնգրեսի անձիկը երբեմն իրենց կցնեն վիդեոներ եւ նկարներ, որ մենք չենք տեսնար, okay, մենք չենք տեսնար։ Ուրեմն խաղեր կան եղած։ Նույնիսկ կայ համոզում, եւ ես ասոնց կը հաւատամ, որ կայ Միացյալ Նահանգներուն կառավարությունը, բայց անոր ետեւը կայ ուրիշ գաղտնի կառավարություն մը, որ գաղտնիքներ ունի, որ նույնիսկ նախագահը լուր չունի։ Եւ ասոնք մանիպուլյացիոն կ'ընեն աս ինֆորմացիոնին, նույնիսկ նախագահը լուր չունի եւ պայքար կայ։ Վերջերս, օրինակ, լուրերէն մէկը, որ պիտի տամ, վերջերս, աս վերջին մի քանի ամիսները, 10 գիտուններ անհետացած են, որոնցմէ մի քանիներ սպաննուած են, որոնք Չթոյի վրայ աշխատած են։ 10 գիտուններ կամ անհետացած են, կամ սպաննուած են։ Ինչո՞ւ։ Ի՞նչ կը պահենք։ Ասիկա շատ բարդ հարց է։ Եւ մենք կը պատրաստուինք, կը պատրաստենք որ աշխարհը մեծ սուտի մը, այդ համարները, երբ որ մտիկ կ'ընենք, որ ասիկա միշտ չէ, այն համարները, որ քիչ առաջ կարդացի, այն համարները, որ քիչ առաջ կարդացի, աս մեծ սուտին, մեծ խաբկանքին, մեծ վախին, այն ինչ որ պիտի գայ, աս հրաշքները, հրաշալի բաները, բայց ֆիզիկական են եւ տեխնոլոգիա։ Կ'ուզեմ մի քանի խօսք ըսել ասոր մասին, որտեւ երբեմն քրիստոնեաներ կ'ըսեն, ասոնք թիվային բաներ են, պարապ բաներ են, կամ կ'ըսեն, օ, հրեշտակները ինչպէս տեխնոլոգի կրնան ունենալ։ Մենք քիչ առաջ ըսինք, որ մենք հրեշտակներէն քիչ մը վար ենք։ Ու երբ սկսանք ասի, ըսինք, որ Աստուած թագաւորութիւն ունի, ինքը ամենաբարձր, ամենամեծ, բայց ունի իր հրեշտակները։ Երբեմն կը տեսնանք Աստուծոյ խօսքի մէջ, որ ժողով կ'ընէ, եւ նոյնիսկ կը հարցնէ իրենց գաղափարները։ Կայ Աստուծոյ։ Նոյնիսկ Յայտնութեան Յովհաննու մէջ կան 24 հատ իրեն չորս կողմը, գահին վրայ նստած։ Երէցները, այո, տարբեր օրինակներ կան, Հին Կտակարանի մէջ կայ, գաղափար կայ, կը հարցնէ, ինչպէս, you know, ինչ պէտք է ընեմ աս թագաւորին, որ շատ չար էր, եւ մէկը կ'ըսէ, ես սուտ հոգի մը կ'ըլլամ, you know, մարգարաներու մեջ եւ այդպես ա գնե եւ Աստված կսե, ինք Աստված գաղափարի պետք չունի, բանի մը պետք չունի Աստված, բայց սկսե մտիկ գնել, you know, ինչպես որ մենք երբեմն մտիկ գնենք, բարեկամ, ինչ կկարծես Աստուծի մասին, այդպես Աստված կհարգե, կսե ինչ կկարծեք, բայց ունի իր թագավորությունները, իր ձերագուտականները, եթե կուզես, եւ խավեր կան, օրինակ, հրեշտակները տարբեր կարգեր ունին, տարբեր զորություններ ունին։ Գաբրիելը կա, Միքայելը կա, Միքայելը ավելի ավագ է, ավելի զորավոր է։ Ուրեմն այս տեսակ բարդ կազմակերպություններ կան Աստծո թագավորության մեջ։ Եւ Սատանան նույնը կուզե անել։ Ուրեմն այս պայքարը կա երկու թագավորություններու միջև եւ իրենց տարբեր կարգերը ունին։ Եւ կան հավատացյալներ, որ կսեն տեխնոլոգիա, հրեշտակ, տեխնոլոգիա անկարելի է։ Որովհետեւ տեխնոլոգիա ֆիզիկական է, գիտական է։ Ու եթե կընդունենք, որ մենք հրեշտակներին վար ենք, մենք ինչ ըրինք, ինչ կնենք մարդկությունը, հրեշտակները շատ ավելի լավը պիտի կրնան անել, որովհետեւ մեզմէ ավելի խելացի են, ավելի բարդ են։ Հասկնա՞ք, այսինքն շատ կարևոր է։ Մենք ինչ կնենք, մենք տեխնոլոգիա ստեղծած ենք, արհեստական բանականություն ստեղծած ենք, ինքնաշարժներ, օտոնավներ, ասոնք մարդկությունը ինչեր ստեղծած է։ Ամեն մեկ biology, chemistry, տարբեր քվանտային, տարբեր գիտություններ մենք կրնանք ընել, ասոնք, այո, կրնանք ընել։ Եւ կհառաջանանք ինֆորմացիոնի, ասանք, պայթում կա, որչափ ինֆորմացիոն կա, ինտերնետը կա, նայ գործածենք որ հիմա։ Մենք կրնանք ընել, այո, well, ինչ որ մեզմէ ավելի խելացի, ավելի լավը պիտի ընե։ Մեկ վայրկյան մտածեցեք, ասում։ Աստծո խոսքը գսե, մեզ հրեշտակներեն քիչ մը պակաս ստեղծած է։ Ես չեմ ըսող։ Ուրեմն դրամաբանական է, որ ինչ որ մենք կնենք, իրենք կնեն։ Երկրորդ առարկությունը գնա, որ հրեշտակները հոգի են, եթերի պես են, հոգի են, հոգին ֆիզիկական բաներ չի գնալ, իսկապես։ Հրեշտակները, որ գացին Աբրահամին, երեք հրեշտակները, նստեցան ճաշ, մարդու բանին, նստեցան ճաշ կերան, ֆիզիկական հագուստ ունեին, անշուշտ ես միշտ հարցումը կհարցնեմ, ով շինեց այդ հագուստները, ով manufacturer, ով շինեց, կոշիկ ունեին կամ սանդալ ունեին, ով շինեց անոնք, կլսենք հրեշտակներ երբեմն սուր ունին, ով շինեց անոնք, ասոնք ֆիզիկական են ամեն։ Հրեշտակներ նստեցան Աբրահամի հետ եւ ճաշ կերան։ Աբրահամը ըսաւ, ճաշ պատրաստեցեք եւ այլն, պատրաստեցին, սպասեցին եւ կերան։ Ուրեմն ֆիզիկական է։ Ֆիզիկական կրնան ըլլալ, կարողություն ունին ֆիզիկական ըլլալու, երբ որ աշխարհի մեջ են։ Այո։ Ուրեմն, ինչպես որ մենք տեխնոլոգիա ունենք, իրենք տեխնոլոգիա ունին եւ գիտենք, որ աս սկավառակներուն տեխնոլոգին, եւ միայն սկավառակ չէ, ուրիշ տեսակ նավեր ունին, մեզ մէջ շատ ավելի յառաջացած է, ադոր համար Միացյալ Նահանգները եւ ուրիշ երկիրներ կը փորձեն, ժամանակին չեմ նայեր գոր եղբայր, կը փորձեն կոնալ եւ կապկել այդ, you know, տեխնոլոգին։ Եւ մրցակցություն մը կան հիմա տարբեր աշխարհ, որովհետեւ ով որ եթե գերազանց կերպով կրնայ ընել նման տեխնոլոգին, որովհետեւ ֆիզիկսի, մեր ֆիզիկսի օրենքներուն չեն հետևիր, քաշողական ֆիզիկական ուժը օրենքներին չեն, այսինքն, կամ ուրիշ ֆիզիկական օրենքներ կը հետևին, որուն մենք շատ գիտակից չենք, քվանտային եւ այդ տեսակ ֆիզիկական օրենքներ, որովհետեւ երբեմն, you know, այն տեսակ անկիւններով կը դառնան, որ մենք չենք կրնար ընել, մեր օտոնավները չեն կրնար ընել, բայց ասոնք կրնան ընել։ Եւ ուրեմն գսեմ, որ 90%, որ ինչ որ կը տեսնանք, մարդիկ ստեղծած են։ Օրինակ, Միացյալ Նահանգները ստեղծած են, 10%-ը իրենք են։ Եւ կան biologic, այսինքն, կան էակներ տարբեր տեսակի, որոնց մեջ կան մոխրագույնները, որոնց մեջ կան նորդիկները։ Նորդիկները երկարահասակ, դեղին մազերով, գեղադեմ, անձիկ են, որոնք, եթե կուզեք, այլ մոլորակային են, բայց գիտենք, որ այլ մոլորակային չեն, ուրիշ dimension է, ուրիշ տարած է կու գան, միջտարածային են։ Ուրեմն աս երկու բառերը կան, այլ մոլորակային եւ միջտարածային, իրենք միջտարածային են։ Ինչ է նշանակում միջտարածային։ Մենք երեք տարածքներ ունենք, երկայնք, լայն։ Հա, եռաչափ բանի մասին։ Եռաչափ։ Այո, այո, եռաչափ։ So միջչափային։ Բայց չափ չեմ սիրեր, որովհետև չափը դգար բառ է, բուն թարգմանությունը տարածային է, միջտարածային։ Ինչպես է միջտարածայինը։ Օրինակ, Հիսուս, աշակերտները իր հարություն առնելէն վերջը սենյակի մեջ են, մի անգամին իրենց առջևը եղավ, երևցավ։ Կամ հրեշտակներ մի անգամին ուրդէն կու գան, ուրդէն են գալիս։ Ուրիշ մոլորակէ չեն եկած, ուրիշ չափէ եկած են, ուրիշ տարածքի։ Եվ գիտության մեջ 10 չափեր կան, 10 տարածքներ կան։ Մենք երեք հատը ունենք եւ անշուշտ չորրորդ երբեմն ժամանակ է, բայց ոչ ժամանակային տարածքներ կան, ոչ ժամանակային չափեր կան։ Մենք ասում ենք ժամանակ եւ տարածություն, ժամանակ եւ տարածություն չափումը, որի մեջ ենք մենք։ Որի մեջ ենք, բայց ավելին է Երեք կան, you know, լայնքը, երկայնքը, գիտեք, բարձրությունը, աս երեքին մեջ ենք, առավել ժամանակ, բայց միայն երեք չեն, 10 հատ կա։ Եւ կրնան միջտարածային, ուր որ են, կրնան գալ, երթալ, երբեմն նույնիսկ կարդացած եմ, որ առանց գիտնալու կու գան մեր տարածքներու մեջ, մենք կտեսնանք, չենք հասկնար այդ սկավառակները։ Այսինքն նրանք կարող են, խոչընդոտ չկա նրանց առաջ, կարող են պատերներ հաղթահարել, մեջով անցնել։ Այո, եւ ադոր ետևը գիտություն կա։ Ադոր ետևը գիտություն կա, ֆիզիկական գիտություն։ Ուրեմն վերջերս, ինչպես ասի, կոնգրեսը ժողովներ կընէ, կը մղէ կոր նախագահ Թրամփը եւ տարբեր գաղտնի կազմակերպությունները, CIA եւ այլն, որպեսզի յայտնաբերեն ամեն ինչ։ Եւ կրնայ ըլլալ, որ հուլիս 8-ին, չենք գիտեր անշուշտ, յայտարարութիւն մը ըլլայ։ Յայտարարութիւն մը ըլլայ, որ աս չթողները ճշմարիտ են, եւ չթողները ունին օդաչուներ, որոնք biologic են, որ մարմին ունին, որովհետեւ անոնց դիակներ ունինք եւ կը հաւատամ, որ ողջերա ունինք եւ անոնց Այսինքն մարմին ունեն, բայց մարդ չեն, սովորական մարդ չեն։ Սովորական մարդ չեն։ Ի՞նչ է։ Անոնց երկուքի մասին կ'ուզեմ խօսիլ։ Ի՞նչ է։ Ասի թեորի է, եղբայրս, մանաւանդ LA Մարզուրին, որուն կը ճանչնամ, եւ ամենամեծ, կը հաւատամ, ամենամեծ հաւատացեալ մասնագէտներէն մէկն է աս նիւթին, ինքն ալ ինձի պէս տեսած է չթողը եւ տարիներով սերտած է, ֆիլմեր ունի, շատ խորունկ ուսումնասիրություններ ըրած է եւ առանձնաշնորհում ունեցած եմ իրեն մօտենալու։ LA Մարզուլիէն քանի հատ վիդեոներ դրած եմ այդ կայքէջի մէջ։ Կը հաւատայ ինքը եւ նոյնպէս ես կը հաւատամ, որ նախ պիտի գանք եւ բացատրենք ինչ է չար ոգի։ Լսած ենք չար ոգի, չէ՞։ Թեւ, թեւ, լսած ենք թեւ։ Դիվային աշխարհ, դև, այո։ Թեւ, ինչ է թեւ։ Շատեր կը կարծեն, որ թեւը ինկած հրեշտակներն են։ Ադիկա ճիշդ չէ։ Անշուշտ չար են ինկած հրեշտակները, բայց թեւը տեխնիկական հոգիներն են, անոնք այն նեֆիլիմներու, որ մեռած են։ Եւ մեռած նեֆիլիմ, օրը ինչ է նեֆիլիմը։ Նեֆիլիմը ժառանգակիցն է կամ զաւակն է այն անսուրբ միասնականութեան ինկած հրեշտակներու եւ մարդկային կիներու միջեւ, որու մասին կը կարդանք Ծննդոց 6։ Գացէք, կարդացէք Ծննդոց 6, առաջին չորս համարները կարդացէք, հիմա պիտի չի կարդամ։ Խօսած ենք ասոր մասին։ ասկից առաջ եղբայրս։ Եւ աս watcher-ները, աս հրեշտակները, գսեն 200 հատ Mount Hermon-ի մեջ եկան աշխարհ եւ գին արին, ամուսնացան, գին արին եւ զաւակ ունեցան, անոնց զաւակները Նեֆիլիմ են եւ հսկաներ կլային։ Ամեն Նեֆիլիմ հսկա չէ, բայց հսկաներ կլային Նեֆիլիմներու մեջ։ Տեսնանք Նեֆիլիմ բառը Աստծո մեջ եւ կտեսնանք հսկաներ Աստծո խոսքի մեջ եւ կտեսնանք հանդիպումներ Անաքին, Զումզումին, աս տեսակ դոհմեր Աստծո խոսքի մեջ, որ Հեսու պայքարեցաւ իրենց դեմ։ Ասիկա Աստծո խոսքի մեջ է, ուրկէ եկած են։ Okay։ Ասոնք երբ որ մեռնին, հոգինին ուր կերթայ։ Գիշեք Հիսուս շատ անգամներ աս չար ոգիները կը հանէր։ Աս չար ոգիները կը, որովհետև աս չար հոգիները մարմին կուզեն։ Երբ որ կը հանեն չար հոգին եւ Սուրբ Հոգին չի գար այդ հոգի մեջ, կսե գերտա յոթ հատ իրեն մեզ չար կու գայ ետ կը մտնայ, որովհետև իրենք մարմին ունեցած են։ Մարմին ունեցած են եւ ատոր յիշատակ ունին, կուզեն մարմին ունենալ։ Ուրեմն Էլեյ Մարզունին կը հավատայ, որ ասոնք ավատարներ են, biologic ստեղծագործություններ են, որուն մեջ կապրին նեֆիլիմներու հոգին։ Ուրեմն նեֆիլիմներու հոգին կրնայ երթալ մարդոց մեջ, չար ոգի կլա, կամ կրնայ ըլլալ իրենք հրեշտակներու կողմէ ստեղծված, ասի թեորի է անշուշտ, հրեշտակներու կողմէ ստեղծված մարմիններ են, որոնք կապրին, կրնան մեռնիլ։ Հրեշտակները չեն մեռնիլ, եղբայր։ Here's some info about Marvin Gabriel. Okay։ Հրեշտակները չեն մեռնիր։ Okay։ Կրնան վիրավորվիլ, չեն մեռնիր։ Բայց you know, ինչ որ անձիկ, որոնք չար ոգի ունին, կը մեռնին, ուր կերթայ հոգին։ Եթե մարդկային հոգի է, կամ վեր, կամ վար, բայց մարդկային չէ, ասոնք մարդ չեն։ Ասոնք տարօրինակ բան մըն են, որ պէտք չէ ստեղծվեին։ Ուրեմն ատ է բացատրությունը, որ աս գրեյներու մոխրագույնները բացատրություններէն մեկն է, ստեղծված է ինգող հրեշտակներու կողմէ եւ անոնց հոգին կապրին, որովհետեւ ունին Նեֆիլիմին հոգին եւ կրնան մեռնիլ։ Մարմին է։ Որպես մարմին, այսինքն, հասկացա։ Եւ Միացյալ Նահանգ դիակներ ունին, գսեն ուրիշ ազգեր ալ դիակներ ունին եւ կցերտեն գոր, բայց ունին ապրածներ անոնց մեջ։ Իսկ նորդիկները, ուրիշ տեսակներ ական, անոնց մասին ժամանակ չունիմ խոսելու, գսեն քոնե չորս ցեղեր կան։ Նորդիկները, again, նորեն Էլեյ Մարզունին կը հավատայ, որ ասում ինգած հրեշտակներ են։ Նայ, ինգած հրեշտակները եւ մյուս հրեշտակները մեզի կը նմանին, որովհետեւ Աստծո պատկերով ստեղծված են, ինչպես որ մենք ստեղծված ենք։ Հավանորեն մեզ մե կարող են, մեզ մե ավելի գեղեցիկ են, բայց մեզի կը նմանին, Աստծո կը նմանին, Հիսուսի կը նմանին, որովհետեւ իրեն պատկերով, իրեն Աստծո որդի գսե։ Հրեշտակներն, ո՞վ է Աստծո որդին, ան որ ուղղակի ստեղծված է Աստծո կողմէ։ Մենք Աստծո որդի ենք, որովհետեւ Սուրբ Հոգին ունենք, որդեգրված ենք։ Երբեմն գենեալոգին, եթե նայես որդի, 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 որդի գսե, Ադամին կու գայ, ինչ գսե Ադամին, Աստծո որդի։ Որ Ադամը միակն է, որ ստեղծված է ուղղակիորեն Աստծո կողմէ։ Հրեշտակները ստեղծված են ուղղակի Աստծո կողմէ։ Հրեշտակները մամա, բաբա չունեն, ուղղակի ստեղծված են Աստծո կողմէ։ Եւ համարվում են Աստծո որդիներ այդ իմաստով։ Այո, այո, երբ որ Աստծո խոսքը գործած է Աստծո որդի, Էլոհիմ, Բենի Էլոհիմ, խոսի հրեշտակներու մասին։ Խոսի հրեշտակներու մասին։ Ադիգա ատ բառն է, որ գործածված է Ծննդոց 6-րդ գլխու մեջ։ Ուրեմն հայտնաբերման կը պատրաստվենք։ Աս շատ կարևոր դեպքին կը պատրաստվենք, որ մեզի բան մը պիտի հայտնեն։ Եւ այդ բանը կրնայ մեծ սուտ մը ըլլալ, եւ ես կը հավատամ մեծ սուտ մըն է, եւ այդ մեծ սուտը, աս բացահայտման, աս հրապարակման մեծ սուտը կրնայ ցնցել շատ մը հավատացյալներ, որովհետեւ չեն սերտեր եւ չեն պատրաստվիր։ Ադոր համար Այս տարվա սկիզբը մի քանի հատ ժողովներ եղած է, մեկը Թոնի Մերկել անունով, ատոր համար մի քանի ես դրած եմ վիդեոներ այդ կայքէջին վրա, կազմակերպած են ժողովը, որտեւ անձինք, որոնք աշխատած են եւ հաւատացեալ են գաղտնի սպասարկութիւններու մէջ, մտահոգ են, որ եկեղեցիները պատրաստ են, ուրեմն կանչած են շատ մը առաջնորդներ, պատվելիներ, պոդքաստ ընողներ, որպեսզի ըսեն, իրենց նախ յայտնեն, ինչ պիտի ըլլայ աս մեծ բացայայտումը, ինչ կրնայ ըլլալ, եւ որպեսզի աս անձինքը պատրաստեն իրենց եկեղեցիները, պատրաստեն իրենց եկեղեցիները։ Եւ ինչպես ըսի եղբայրս, ես շատ կը զարմանամ ինձի կը կանչես աստեղ, որովհետեւ հաւատացեալներուն մեծամասնությունը, եկեղեցիներուն մեծամասնությունը բնաւ հետաքրքրված չեն։ Կ'ըսեն՝ թիվային բան մըն է ասիկա։ Մենք Մեր հետ կապ չունի։ Մեր հետ կապ չունի։ Անոր համար կարդացի համարները, որովհետեւ ինչ որ կը խօսիմ հոս, Աստուծոյ խօսքէն է։ Աստուծոյ խօսքէն է։ Բայց դժբախտաբար, եթէ մտիկ ընէք YouTube-ներուն կամ քարոզներուն, ընդհանրապես նոյն նիւթերու մասին են, հանգիստ նիւթերու մասին են, աս ծայրի նիւթերուն, որ այրվող մորենի են, այրվող մորենի են, տարօրինակ են, բայց Աստուծոյ խօսքի մէջ են։ Պողոս Առաքյալը մի խօսք ունի, ասում է՝ մենք չարի գործերը չգիտցողներ չենք։ Այո։ Կապ ունի այս թեմայի հետ։ Շատ կապ ունի։ Շատ պէտք է գիտնանք, իմաստուն ըլլանք։ Կամ Աստուծոյ խօսքը կ'ըսէ, իմաստուն եղէք օձերու պէս, բայց անմեղ աղաւնիներու պէս։ Պէտք է իմաստուն ըլլանք, պէտք է գիտնանք, պէտք է սերտենք։ Այրվող մորենի է, պէտք է երթանք, նայինք, աս բանը ինչ է։ Ուրեմն ժողովներ կ'ընեն կոր։ Ժողովներ կ'ընեն կոր, որպեսզի քաջալերեն պատվելիներ, պոդքաստ ընողներ, հովիվներին, որպեսզի, այո, ժողովուրդին պատրաստեն ընդունելու նրան որպես Քրիստոս, այդ իմաստով։ Որպեսզի նան ինչ է սուտը։ Ուրեմն ինչ է սուտը։ Ասոնցմէ մեկը ատը Ջոզեֆ Զի կը խօսի, որուն վիդեոն դրած եմ։ Ինչ ըսին իրենց։ Ուրեմն ժողով ըրին, կանչեցին, եւ մի քանի ժողովներ եղած են, տարբեր ժողովներ։ Երբեմն կամ երբեմն կառավարութեան մէջ աշխատող, երբեմն ոչ կառավարութեան մէջ աշխատող անձինք, որոնք շատ սերտած են աս նիւթը եւ տուեալներ ունին, նկարներ ունին եւ այլն։ Ինչ է իրենց թեզը, որ իբրեւ սուտ պիտի ներկայացուի, որ կրնայ ցնցել եկեղեցին։ Հետեւեալն է, որ Սուրբ Գիրքը օքեյ է, կայ որոշ բաներ Սուրբ Գիրքի մէջ, բայց աւելի մեծ ճշմարտութիւն մը կայ։ Աստուած ձեր կարծածէն աւելի մեծ է, աւելի բարձր է, եւ ձեզի պիտի լուսաւորենք, ուրիշ էակներ կան, ուրիշ գիտութիւններ կան, եւ աս բոլորովին ուրիշ թեզ մը, ուրիշ կրօնք մը պիտի ներկայացնեն, որ ըսելու որ որոշ չափով Սուրբ Գիրքը օքեյ է, ճշմարտութիւններ ունի, բայց ճշմարտութիւնը եւ իսկական Աստուածը շատ աւելի մեծ է։ Կ'հասկնա՞ս, եղբայր, ինչպես, որպեսզի մեզի շեղենք եւ մենք ալ ըսենք, օ, մեր սորվեցուցածը ասիկա մանուկներու պէս մեզի պզտիկ բան մը, մենք պէտք է ձգենք եւ հետեւինք աս միւս կրօնքին։ Okay։ So, եւ հրաշքներ պիտի ըլլան, գիտական բաներ պիտի արտայայտեն, բաներ պիտի ընեն, էակներ պիտի բերեն, որ մարդ չեն, որպեսզի ցցնեն, որ տիեզերքը շատ աւելի մեծ է, տարբեր տեսակի, ամբողջ սուտ է։ Էակներ կան, տարբեր տեսակի գիտություններ կան, ուրեմն ուրիշ կրօնք մը, եթէ կ'ուզես, պիտի ներկայացնեն։ Իրենց չթվի կրօնքը, եւ պիտի ըսեն, «Յա, ասոնք ճիշդ է»։ Եւ նոյնիսկ տեղեր կարդացած եմ, որ Յիսուս, եւ ասիկա գիրքիս մէջ գրած եմ, այն յարձակումներէն մէկը Քրիստոսի հանդէպ կ'ըսեն, որ Յիսուս այլ մոլորակային է։ Իրենց մէ Ես այդ տեսակ խօսի։ Ուրեմն պիտի ներկայացնեն, որ you know, դուք շատ պարզամիտ բանի մը կը հաւատաք, Աստուծոյ խօսքը եւ կրօնքը, իսկական կրօնքը, իսկական Աստուածը եւ այլն, եւ այլն, շատ աւելի մեծ է, շատ աւելի բարձր է, բարդ է եւ այս տեսակ մեծ սուտեր յառաջ պիտի բերեն, թերեւս նշաններով, թերեւս տեխնոլոգիով, եւ եկեղեցիները պատրաստ չեն, պատրաստուած չեն եւ պատվաստուած չեն։ Այդ համարները, որ քիչ առաջ, եթէ ասիկա YouTube-ի վրայ դրեր ես, գացէք, ետ վերաքաղ ըրէք այդ համարները, որ կարդացի սկիզբը։ Ադոնք հիմն են։ Աստուած արդէն իր խօսքի մէջ խօսած է այս տեսակ սուտերու մէջ։ Նոյնիսկ խօսած եւ նոյնիսկ կ'ըսէ, որ եթէ կարելի է, նոյնիսկ ընտրեալները պիտի մոլորես։ Պիտի մոլորին։ Հրաշքներ պիտի ըլլան։ Հրաշալի բաներ պիտի ըլլան, գիտութիւններ պիտի ըլլան։ Ուրեմն աս ժողովները կ'ըլլան, որ պատրաստեն ժողովուրդին եւ որեւէ մէկ ատեն չէք գիտեր։ Կ'ըսեն, որ Յուլիս 8-ը, անոնցմէ Լունա անունով congressman կին մը կայ, որ կ'ըսէ, որ կը հաւատամ հաւատացեալ է, կ'ըսէ՝ գացէք կարդացէք յայտնաբերման համար, գացէք կարդացէք Ենովքի գիրքը։ Congressman ը, եւ ինչպես ըսի, Թիմ Բուրչեթը ըսաւ, ինչ որ տեսած է, եթէ տեսնայ ժողովուրդը, պիտի չի կրնայ պառկել գիշերը։ Մենք պէտք է պատրաստուինք եւ պատվաստուինք եւ մեծամասնություն եկեղեցիներու եւ հաւատացեալներու քնացած են, քնացած են կամ կ'ըսեն, ասոնք եթերային են, հոգի են հրեշտակները կամ ասոնք չար ոգիներ են, մենք միայն Յիսուսին գնանք, բայց Յիսուս ուրիշ բաներ ասած է։ Մատթէոս 24-ը Յիսուսը խօսեցաւ։ Ինչպես որ կարդացի, ուրեմն գացէք եւ դարձեալ վերաքաղ ըրէք այն համարները, որ կարդացի սկիզբը, ադոնք հիմն են։ Շնորհակալ եմ, եղբայր, յուսամ շատ չշվարեցուցի։ Չէ, շատ, Սեդրակ եղբայր, շատ կարևոր է եւ այս ամեն ինչ, ինչ որ կատարվում է այս օրերի մեջ, ինչ որ դուք ասացիք, ինչ որ պատրաստվում են ավելի մարդկանց ինֆորմացնեն այդ երևույթներ ЧԹՕ-ների մասին, կարծում ես, որ այս ամեն ինչը հատուկ ուղղվածություն ունի Աստծո եկեղեցու համար։ Դե դուք հիշեցիք այն խոսքը, որ ասում է, նույնիսկ եթե կարողանա մոլորեցնել ընտրյալներին, սա ինչ որ ընտրյալներին մոլորեցնելու հատուկ ծրագիր է, ոչ թե աշխարհի ժողովրդին տիրելու, միայն տոտալ կոնտրոլ անելու։ Այո, այո, եկեղեցին, գիտեք, եթե Աստծո հոգին ունինք մեջը միշտ, դեւերը չեն կրնար մտնալ մեր մեջը։ Գիտեք, մարդկությունը երրորդություն է։ Ունինք, եւ եթե Սուրբ Հոգին ունինք, այդ հոգին յաւիտեան պիտի ապրի, ունինք մեր soul, կ'ըսեն, մարմինը, եթե կ'ուզեք, ֆիզիկական մարմինը, բայց soul-ը ունինք, ունինք մեր ազատ կամքը, հոգին, դժբախտաբար հայերէնի մեջ չենք կրնար զանազանել ասոնք երկուքին, հոգի կ'ըսենք։ Երեք տեսակ կայ, մէկը հոգին է, ուր Սուրբ Հոգին կրնայ ապրիլ, միւսը, աս երեքը միասին, մեր կամքը, մեր միտքը եւ մեր զգացումները, աս երեքը, եւ ետքը կայ մեր մարմինը։ Աս երեքին անգլերէնով կ'ըսեն soul, spirit, soul and body։ Հայերէնի մեջ դժվար, Մարմին, շունչ եւ հոգի։ Շունչ, եթե կ'ուզես, այո, շունչ։ Շունչ։ Բայց այդ շունչի մեջ կայ մեր նկարագիրը, մեր միտքը, մեր զգացումները եւ մեր կամքը։ Եւ միշտ պէտք է որ մեր հոգին, Սուրբ Հոգին միջոցով ազդէ ասոնց վրայ, ազդէ մեր զգացումներուն, մեր մտքին եւ մեր կամքին վրայ, եւ ադոր միջոցով, մեր մարմնին միջոցով պտուղ բերենք աշխարհին, պտուղ բերենք, ապրենք ադոր միջոցով եւ իշխենք։ Ուրեմն շատ կարեւոր են ասիակ։ Հրամէ եղբայրս։ Սեդրակ եղբայր, Յիսուսը այսպիսի մի հրաշալի հայտարարություն անում, ասելով, որ իմինները իմ ձայնը կլսեն եւ կգան իմ ետևից։ Այ կապ ունի այս թեմայի հետ, թե ոչ, այսինքն նրանք, ովքեր Քրիստոսինն են, մի փոքր այսպես ինտրիգ հարց տամ, ինտրիգային։ Տես, լավ է, որ մենք ուսումնասիրում ենք, բայց ավելի լավ չի, եթե մենք փորձենք վարժվենք Հիսուսի ձայնը լսելուն եւ տարբերենք նրա ձայնը, օրինակ, միլիոնավոր ձայներից։ Հասկանանք, որ սա Հիսուսի ձայնն է։ Այո, եղբայրս, բայց երկուքը չեն հակասեր իրարու, իրարու Այո, համաձայն եմ։ Ամբողջ։ Ադոր համար, երբ որ սկսա, կարդացի Հիսուսին խոսքեն, ինչ որ չեն գներ, մտիկ չեն գներ Հիսուսի խոսքին։ Այո։ Նա ասաց, որ իմանանք։ Այո, այն համարները, որ կարդացի, Աստծո խոսքերն են։ Եւ մի քանին Հիսուսի ուղղակի ըսած խոսքերն են, որ երբեմն կարմիր գիրերով կը գրուին Սուրբ Գիրքերու մեջ։ Ուրեմն ճիշտ է ըսածը, բայց իմ ըսածս Աստծո խոսքերն են։ Այո, ես համաձայն եմ, լրիվ համաձայն եմ։ Անտեղյակ չենք։ Այո, բայց պէտք է գիտնանք, որ այս համարները որ կան, օրինակ, Յիսուս կ'երթայ, բանտարկուած չար ոգիներու քարոզ կու տայ։ Ի՞նչ ըսել է ասիկա։ Ո՞վ են այդ հոգիները, որ բանտարկուած են։ Գացէք, սերտեցէք, եթէ ասոր մասին խօսած եմ։ Պրպտեցէք։ Ուր գնաց այդ երեք օրերը Յիսուս, եւ Յիսուս չէր, չմեռաւ, միայն մարմինը մեռաւ։ Յիսուս Աստուած չի մեռնիր։ Աստուած է Յիսուս։ Ուր գնաց։ Գացած տեղերէն մէկը գնաց եւ խօսեցաւ աս ինկած հոգիներ, բանտարկուած հոգիներ։ Ինչու բոլոր չար հրեշտակները բանտարկուած չեն։ Մէկ մասը բանտարկուած է։ Անոնք, որոնք այս սեռային յարաբերութիւն ունեցան կիներու հետ եւ որոնց զաւակները Նեֆիլիմ են։ Տեսա՞ք, ինչպէս կը կապուի։ Ինչու Աստուծոյ խօսքը կը յիշէ ատիկա, որ Յիսուս գնաց ըսաւ, որովհետեւ Յիսուս ըսաւ. «Դուք նպատակ ունէիք աշխարհը genetically պղծելու, որպէսզի ես չգամ, ահա ես եկայ ծնայ»։ Նոյնիսկ ջրհեղեղը ինչու պատահեցաւ։ Այո, մարդիկ չար էին, ինչու շատ չափ չար էին, որտեղ Նեֆիլիմները կը տիրապետէին եւ կ'ուզէին, որ մարդկութեան գենետիկը բոլորովին պղծուի, որ Մեսիան չգայ։ Միայն ութ հոգի կատարեալ մարդ էին. Նոյը, իր զաւակները եւ հարսերը եւ իր տիկինը։ Այո։ Միայն անոնք կատարեալ էին, մնացածը genetically։ Եւ նոյնը կը տեսնանք, երբ որ կու գար Յեսու գրաւելու, հսկաներ տեսան։ Ո՞վ էին այդ հսկա, ինչու հոն եկած էին։ Գիտեն, որ Յեսու կու գայ, եւ գիտեն, որ ժողովուրդը պիտի գայ, եւ այդ ժողովուրդին, ընտրեալ ժողովուրդէն Մեսիան պիտի ծնի։ Քիչ առաջ ըսի, եղբայրս, պատերազմի մէջ ենք։ Պատերազմի մէջ ենք։ Ամէն ձեւով թշնամին կ'ուզեն կասեցնել, եւ հիմա կ'ուզէ հիբրիդներ կ'ըլլան։ Գիտես, երբ առեւանգումներ կ'ըլլան, որ ներկայիս շատ առեւանգումներ։ Գիտես, որ երբ որ Յիսուսի անունով կը յանդիմանեն առեւանգումը, երբեմն մոխրագոյնները կու գան եւ այլն, անմիջապէս կը կենայ եւ կ'անհետանան։ Սարսափում են։ Այո, սարսափում են այդ անունից։ Յիսուսի անունէն անշուշտ։ Ուրեմն, ըստածը շատ ճիշդ է, բայց իրարու չեն հակասեր, եղբայրս։ Պէտք է գիտնանք ինչպէս Յիսուսի անունով յանդիմանենք մոխրագոյնները կամ որեւէ մէկ անձը, որ աս սուտերը կ'ըսէ, եւ հաստատուինք Աստուծոյ խօսքին վրայ, եւ որ տեսնանք ֆիզիկական տեխնոլոգի կամ ուրիշ արարածներ, ինչ պէտք է ըլլայ մեր կեցուածքը։ Ինչի վրայ, ադոր համար կարդացի այդ համարները սկիզբը։ Գացէք, պէտք է սերտողութիւն ըլլայ այդ համարներու վրայ։ Սեդրակ եղբայր, ի վերջո մի հատ հետաքրքիր եզրակացության են գալի, որ այս ամեն ինչ Աստված թույլ է տվել հակակշիռ ստեղծելու համար, որ մենք հասկանանք, որքան կարևոր է Քրիստոսը մեզ համար, որքան կարևոր է սովորենք նրա ձայնը, հասկանանք, ճանաչենք բազմաթիվ ձայների մեջ եւ դա մեզ համար փրկություն է, այսինքն, եթե մենք փորձենք զանազանել, ոչինչ չի կարող շեղել մեզ, մենք իմանանք, որ շեղող բաներ կան այս աշխարհում։ Քրիստոսից ամեն ջանք թափում է, որ շեղի։ Ամեն, եւ չվախնանք, եւ չվախենանք։ Այո, չվախենանք։ 365 անգամ Աստծո խոսքի մեջ ըսել է՝ մի վախնանք, չվախենանք, բայց նանք իմաստություն ունենանք, չբարձրացնենք։ Աստված կուզե, որ խոնուկ կերպով Աստված գուտա մեզ այրվող մորենի, եւ մենք պետք է երթանք եւ սերտենք։ Գուզե։ Այո, դա շատ լավ վերնագիր է։ Այո։ Այո, մենք կուզենք, որ երթանք, ուրեմն ասիկա Աստծո խոսքին հակասական չէ, Աստծո խոսքին ամբողջական է, ամբողջացումն է։ Ամեն։ Ինչ որ գնեն հավատացյալները, որոշ համարներ, որոնք հանգիստ կսան, նույնիսկ Աստծո խոսքի մեջ կսան, ձեր ականջներուն հաճելի բաներ կուզեք լսել։ Ասոնք երբեմն դիտեր կան, համարներ կան, որ մեզ ականջին հաճելի չէ։ Կարծեք այդ համար։ Տեր օրհնե, եղբայր։ Տեր օրհնի, Սեդրակ եղբայր, շատ շնորհակալ ենք եւ շատ կարեւոր է։ Ես սա շատ եմ կարեւորում եւ պետք է սրա մասին մտածենք, խորհենք, ուսումնասիրենք եւ ձգտենք ավելի մերձենալ Քրիստոսի հետ, Քրիստոսի մեջ, եւ դա մեր ապահովությունն է, եւ դա մեզ վանում է մեր մեջ ամեն չար, ամեն վախեր Հիսուսի անունով։ Եւ մենք սիրվում ենք, լցվում ենք Քրիստոսի սիրով, եւ երկինքը մեր մեջ է։ Մենք դրախտի մեջ ենք, եթե ունենք Քրիստոսին, արդեն դրախտ ունենք։ Շնորհակալություն, Սեդրակ եղբայր, Տեր օրհնի ձեզ շատ։ Շնորհակալ եմ, որ ձեր թանկ ժամանակից գիշերվա այս պահը նվիրեցիք մեզ եւ ամեն ջանք թափում եք, որ մեզ համար հասկանալի լինի եւ ինֆորմացված լինենք։ Տեր օրհնի ձեզ շատ, եղեք օրհնված, հաջողված եւ պտղաբեր։ Ամեն, ամեն, եղբայր։ Կուզեմ աս Ահա, սիրով, ասա։ Այ, կաղոթեմ, բայց աս համարն ա կուզեի կարդալ։ Որովհետև մեր մարտը մարմնի ու արյան դեմ չէ, այլ իշխանությունների դեմ, պետությունների դեմ, այս խավար աշխարհի տիրակալների դեմ, երկնքի տակ գտնվող չար ոգիներու դեմ։ Ուրեմն այս է մեր պայքարը։ Այո։ Աղոթենք, եղբայր։ Ամեն։ Երկնավոր Հայր, կու գանք քու առջևդ, համեստ կու գանք քու առջևդ, Տեր իմ, եւ փառք կու տանք քու զօրութեանդ, անսահման զօրութեամբ։ Եւ շատ բաներ չենք հասկնար, աս նիւթը որեւէ մէկը չի հասկնար։ Դժուար է, բայց տուած ես քու խօսքդ, տուած ես մեզի քու ապահովութիւնդ եւ կանչած ես մեզի, որ խորունկ կերպով սերտենք բոլոր քու խօսքդ։ Ոչ թէ միայն համարներ, որ հանգիստ կը զգանք, նոյնիսկ անոնք, որոնք հանգիստ չեն զգար։ Քու զօրութիւնդ անսահման է, Տեր իմ։ Քու անունովդ, քու զօրութեամբդ դեւերը կը դողան, Տեր իմ։ Ոչ մէկ բան անկարելի չէ քեզի։ Փառք կու տանք քու անուանդ, Տեր իմ։ Այս գալիք օրերուն աւելի աւելի կը մօտենանք քու ետ գալուդ, Տեր իմ։ Եւ դարերու ընթացքին միշտ քու եկեղեցիդ ուզած է, որ անմիջապէս վերադառնայ։ Չարը կը շատնայ, Տեր իմ, շփոթութիւնը կը շատնայ, երկրաշարժներ կ'ըլլան, պատերազմներ կ'ըլլան, եւ ահա աս ЧԹՕ-ի սուտերը եւ խաբկանքները, որ կու գան, Տեր իմ։ Չվախնանք։ 365 անգամ ըսած ես խօսքիդ մէջ՝ մի վախենաք։ Մեր յաղթանակը, մենք ամէն բան կարող ենք ընել Քրիստոսով, որ մեզ կը զօրացնէ։ Թող քու խօսքդ առատօրէն ապրի մեր մէջը, բոլոր խօսքդ։ Օրհնէ Աբրահամ եղբայրս եւ իր ծառայութիւնը, իր ընտանիքը, քու երեսդ իրեն վրայ պայծառացուր, Տեր իմ։ Առաջ գնա եւ առաջ գնա քու ժողովուրդիդ եւ տուր մեզի ծարաւը, որ քեզի աւելի, աւելի գիտնանք եւ աւելի մօտենանք։ Յիսուսի անունով կ'աղօթեմ։ Ամէն։ Ամէն։ Փառք քեզ, Տեր։ Փառք Տիրոջը։ Սեդրակ եղբայր, այսպիսի հարց, ուրեմն կան դիտողներ, որոնք հարցեր ունեն ձեզ, դե եթե այդ հարցերը փորձենք եթերի ընթացքում շոշափել, բավականին ժամանակ ա պետք մեզ դրա համար, եւ ուզում եի ձեզ խնդրեի, թույլ կտաք ձեր Facebook-յան լինքը ուղարկեմ նրանց եւ ձեր հետ կապվեն Messenger-ով, Այո, եւ եթե հարցեր ունենան, պատասխանեք։ Այո, շատ սիրով։ Շատ սիրով։ Ուզես նե օր մը հայդակիր մը գնենք հարց պատասխան։ Այդ դա էլ կարող ենք անել, շատ լավ կլինի, շատ լավ միտք էր։ Այո, Շատ լավ, հարց Սեդրակ պատասխան։ եղբայր։ Ես ամեն պատասխանները չունիմ, բայց գրծածս գնեմ որպեսի պատասխան։ Շատ լավ պատասխան էր։ Շնորհակալություն, եղբայրս, Տեր օրհնի ձեզ շատ։ Նորից կհանդիպենք անպայման։ Փառք Տիրոջը։ Սիրելի քուրեր, եղբայրներ, շնորհակալ ենք, որ միացաք մեզ եւ այսպիսին էր մեր եթերը։ Ես վստահ եմ, որ այս ինչ որ խոսվեց Սեդրակ եղբոր միջոցով, շատ կարևոր էր մեզ համար։ Ես դիտելով նամակները հասկացա, որ շատ ուրախ եք, որ այս հարցը կրկին անգամ շոշափվեց եւ ինֆորմացված եք։ Փառք Տիրոջը, եւ խոստանում եմ, որ առաջիկայում, առաջ Աստված, նորից կհանդիպենք Սեդրակ եղբոր հետ եւ կշարունակենք այս այրվող մորենին, ինչ է դա, հասկանալու։ Տեր օրհնի ձեզ շատ, սիրում եմ ձեզ, մնացեք խաղաղությամբ։ Մարանաթա, Տերը շուտով գալու է։